Քարվաճառի ճիշտ այս տարածքում, որտեղ զոհվեց Դաշնակցության Շուշիի գումարտակի փոխարամանատար Պետրոս Ղևոնդյանը, հիմա նրա հուշարձանն է։ Գալ Արցախ ու Պետոյի հուշաքարինչ այցելել նրա ընկերների համար անհնար է։ Բժիշկ ազատամարտիկ Նորայր Շահբազյանն այդ օրը Պետոյի հետ չէր, տեղափոխվել էր մարտի մյուս կողմը։ Պետոն վիրավոր ընկերոջը օգնելու էր գնացել, չի երկմտելով, որ իր կյանքն է զոհում։ Հայօգնության միության համար դեպի Արցախ ուղևորությունը ուխտագնացության նման է։ Հյուսիսային ուղությունը պաշտպանող զորամասի պահակակետերից մի քանիսը հենց նրանց նախաձեռնությամբ ազատամարտիկ բժիշկ Շահեն Մեղրյանի հրամանատարությամբ գործող եղնիկներ հայդուկային խմբերի մարտիկ ու այս տարածքում նահատակված Վահե Բաղդասարյանի անունն ունեն։ Անցյալ տարի այստեղ գալով հոմուհիները խոստացել էին Վահեի անունը գրող պահակակետերում կլինեն այսպիսի հուշատախտակներ, խոստումը կատարել են։ Յուրաքանչյուր զոհվածի հիշատակը մեզ համար սուրբ է, և մենք երբեք ոչ մի անգամ իրավունք չունենք մոռանալու, որ գոյություն են ունեցել մեր կողքին շատ լուր, անխոս հերոսներ, որոնց մի գուցե մենք երբեք էլ չենք տեսել ու չենք ճանաչել։ Վահե Բաղդասարյանի մարտական ընկերը 2 տասնամյակ հետո այն վայրերում է, որտեղ կռվում էին Վահեի հետ։ Ինքը բժիշկ էր, բայց ինքը ավելի շատ գործ անում էր ոչ թե որպես բժիշկ, այլ ամենից շատ ինքը անում էր որպես մարտիկ բժիշկ։ Եվ հենց նա ինչ էր, որ վերջի իրա վերջի բարերը լիլա, որ ես վիրավորվել եմ իրա կողքին, իրա վերջի բարերը լիլա տղերք վիրավոր կա, ասինքս երկուսը միացրած է իրան, համ բժիշկ որպես գաղափար, համ որպես մարտական ընկեր։ Պահակակետերից դեպի զորամաս հասնելու համար մի հսկա անտառը պետք անցնել։ Այստեղ ազատամարտիկները մեկ անգամ էլ հիշեցին։ Գրաված Շահումյանում թշնամուտի կունքում Շահեն Մեղրյանի ղեկավարած ջոկատի տղաներին տեսնել գրեթե անհնար էր, կռվում էին նույնքան աննկատ, որքան եղնիկները։ Այստեղ իրենց ընկերների շատերին են թողել, ապրիլին վերադարձել են արդեն նրանց տղաների կողքին կանգնելու։ Պատերազմելու համար տարիքն արդեն չի ների, սակայն դեռևս ուժն ու կամքներում են զինվորների կողքին լինել։ Հրանտ Մարգարյանը օվկիանոսն անցել է Արցախում կարևոր նախաձեռնություն իրականացնելու։ Հիմա էլ եկած եմ ուրեմն, ինչ որ վիրավորյալ զինվորներու հարց ունինք, մենք այդտեղ օժանդակություն կբերենք վիրավորյալ զինվորներուն սարքերի վայել ընդրամացրելով, որոնք Պատերազմի տեսախցիկով վկան Հակոբ Պողոսյանը 2 տասնամյակ հետո էլ չի կարողանում առանց զգացմունքի խոսել այն դեպքերի մասին, որոնք նաև իր շնորհիվ պատմություն դարձան։ Հենց այստեղ, որտեղ հիմա կանգնած է, թափվեց նաև իր արյունը։ Թշնամու ձեռքը միայն ոտքին էր հասել, տեսախցիկը ձեռքում պահել էր մինչև վերջ։ Ես այս տարածաշրջանում մասնակցեցի Շահեն Մեղրյանից հետ տարածաշրջանի ազատագրմանը, և ստեղ կա լուսանկար, սա ինձ տղաները տանում են, որտեղ ոտքից վիրավոր է, ընդհանրապես մի 50 մետր են կողմի վրա վիրավորվել եմ։ Այս տարածքից հարազատա եղնիկներով, այսինքն չգիտեմ հարազատություն, այս անտառներ ինձ հարազատա, և դա էր կանչը, որ ապրիլի 2-ին ես արդեն Թալիշում էի, և ապրիլի 2-ին մենք եկանք Թալիշ, ապրիլի 3-ին մտանք Թալիշ, և ես ապրիլի 4-ից արդեն եղել եմ եղնիկներում, և սրանք ապրիլի 4-5-ի լուսանկարներն են պատկերված։ Հիմա այս տարածքում շատ բան է փոխվել։ Եղնիկների պարտիզանական ջոկատների փոխարեն տարածքը մի հսկա գունդ է պաշտպանում, իսկ զինվորներն էլ հերթ չտալով իրենց են փնտրում ապագայի համար պատմություն դարձող նկարների մեջ։ Մարտական հերթապահություն էլի սովորական։ Զորամասի այս տարածքը, որ վարժանքների հիմնական կետն է, կարճ ժամանակում վերածվեց տոնախմբության հրապարակի։ Այս միջոցառումը հոմն իրականացնում է նախագահի դրամաշնորային ծրագրի շրջանակում։ Այդ ընթացքում էլ զինվորները ստացան աշխարհի տարբեր անկյունների հայ դպրոցականների նամակները, ոմանք միանգամից գրպանները դրին, մյուսները չդիմացան, որպեսզի միջոցառումը կարճ չտևի, զինվորները ճանապարհը գտան, երգիչների համերգն ավարտվեց, սկսեց իրենցը իրենց երգերով, ընդամենը մետրերի հեռավորության վրա գտնվող թշնամուն հիշեցնելով հաղթանակի մասին։ Այնքան ոգևորվեցին, որ պահի գայթակղությանը չդիմացան, բարձունքը հսկող զինվորներն ու նույնիսկ հոգևորականը։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն Այսօր, Արցախ։